հայրեն արտիստները վաղը Գյումրիում սպասում են մեզ, ժամը 1-ին Գյումրիում տեղի կունենա հանրահավաք։ Առավոտյան 9:30 Կարմիր Խաչի մոտից ավտոերթով շարժվում ենք եւ մեր այն քաղաքացիները, ովքեր ուզում են միանան, խնդրեմ։ Վաղը ժամը 17:00-ին այս հրապարակում տիրելու է Արցախի շունչը։ Մեր արցախցիները այստեղ Արցախի ավանդույթներով կազմակերպելու են հետաքրքիր մշակութային միջոցառումներ եւ ձեզ բոլորին հրավիրում ենք։ Վաղը հանրահավաք մեծ չենք ունենալու, որովհետեւ վաղը չէ, մյուս օրը մայիսի 9-ը, Շուշիի ազատագրության օրը, վաղը չէ, մյուս օրը այս հրապարակում հրավիրում ենք հանրահավաք, հրավիրում ենք մեր բոլոր հայրենակիցներին, վաղը չէ, մյուս օրը 17:00-ին այս հրապարակ մեծ հանրահավաքի։ Շատ տխրեցիք, որ ասացի վաղը հանրահավաք չունենք։ Սիրելի հայրենակիցներ, վաղը հանրահավաք տեղի կունենա Գյումրիում, ստեղ կշարունակվեն մեր միջոցառումները, այս հրապարակը մեր հրապարակն է, մեր տունն է, վաղը մենք պետք է նաև ունենանք աշխատանքային օր, մեր աշխատանքները վերակազմակերպելու, ծրագրերը ամբողջացնելու, այդ իմաստով վաղը հանրահավաք չենք ունենալու, բայց վաղը չէ, մյուս օրը շատ կարևոր հանրահավաք ենք ունենալու 17:00 այս հրապարակում։ Սիրելի հայրենակիցներ, տեղիք մի տվեք այդ խոսակցություններին, բամպասանքներին, մենք կազմակերպված գնում ենք առաջ, ամեն ինչ լավ է լինելու, հետքայլ չկա, նահանջ չկա, գնալու ենք մինչև վերջ, միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար, հաղթանակ։